Իսկ Հայաստանում ակտիվ քննարկումներ են ընթանում առաջիկա խորհրդարանական ընտրություններից առաջ ընդդիմության հնարավոր միավորման վերաբերյալ։ Այդ թեմայով ես կզրուցեմ ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք։ Բարև ձեզ։ Մեր նախորդ զրույցի ընթացքում դուք ասացիք, որ դեռևս ժառանգությունը հարցը չի քննարկել եւ ձեր անձնական տեսակետն եք ներկայացնում, բայց հայտնի է, որ նախորդ շաբաթօրը տեղի ունեցել ժառանգության նիստ եւ ըստ էության հենց այս հարցն էլ եղել է օրակարգում, նաեւ ինչպես տեղեկացրիք Ռաֆի Հովանիսյանն է Հայաստանում, խնդրում եմ մի փոքր մանրամասնեք ի վերջո ինչ է քննարկվել եւ ինչ որոշման եք հանգել։ Դե այնպես չէ, որ պարոն Հովանիսյանը եզակի դեպքերում է Հայաստանում լինում, ինքը եզակի դեպքերում Հայաստանից բացակայում է։ Հիմա դա չեմ կարծում, չենք տեսնում ամենայն դեպքում։ Դե չտեսնելը դա դեռ չի նշանակում, որ Հայաստանում չէ։ Ինչ վերաբերվում է նրան, որ մենք քննարկեցինք, իհարկե մի շարք հարցերի հետ, նաև այդ հարցը քննարկեցին, եւ խորհրդը ըստ էության հետեւյալ որոշմանը եկա, որ քանի որ երկրում կան արմատական փոփոխությունների անհրաժեշտություն, իսկ դա միայնակ որևէ քաղաքական ուժ չի կարող իրականացնել, ապա այս դեպքում ժառանգությունը կփորձի համախմբվել այլ ընդդիմադիր ուժերի հետ, խորհուրդը նաև ըստ էության որոշակի շրջանակ գծեց, թե ումեջ չի կարող ժառանգությունը համագործակցել, ում հետ չի կարող։ Անուններ չեմ տա, կներեք, բայց խորհուրդը որոշակի շրջանակի մասին խոսեց, ում հետ համագործակցություն չի պատկերացնում։ Մնացածի հետ ըստ էության որոշակի քննարկումներ կային, այդ քննարկումները շարունակվում են, խոսել բանակցությունների մասին դեռևս վաղ է, բայց ակտիվ քննարկումների փուլը սկսվել է արդեն։ Եվ ակնհայտ է հատկապես հաշվի առնել այն հանգամանքը, որ իշխանությունները ըստ էության ընտրական օրենսգրքով փորձեցին ապա քաղաքականացնել, ապա կուսակցականացնել ընտրական գործընթացը, որը շատ մեծ հարված է ըստ էության քաղաքական դաշտին, նկատի ունեմ այդ մարզային ռեյտինգային ցուցակները, նույնիսկ ոչ թե համապետական ռեյտինգային են, այլ մարզային, ինչը նշանակում է, որ իշխանությունը փորձելու է իր ադմինիստրատիվ ռեսուրսը, նաև ընտրակաշարքը, նաև այլ տեխնոլոգիաներ, թաղային հեղինակություններ եւ այլ եւ այլ օգտագործել այս շրջանակում։ Ընդդիմությունը ես համոզված եմ եւ կուսակցություն եմ այդ կարծիքին, որպեսզի այդ պատկերը փոխի եւ բերի իսկապես քաղաքական հարթություն նորից ընտրությունները, պետք է որոշակի ընդդիմությունը միավորման ջանքեր գործադրի, այսինքն միավորվելով մենք կարող ենք քաղաքական երանգ տալ նորից ընտրություններին եւ սևի եւ սպիտակի բաժանելով ըստ էության փորձենք թույլ տալ, որ հասարակական տրամադրությունների հետ օրենսդրական մանիպուլյացիաներով կամ այլ PR տեխնոլոգիաներով փորձեն իշխանությունները տարանջատելով էլեկտորատը իրենց ուզածին հասնել։ Պարոն Մարտիրոսյան, գանք սև ու սպիտակի բաժանման հարցին, անուններ ասցիք չեք նշի, բայց ի՞նչ չափորոշիչներ կան, ի՞նչ կերպ եք որոշելու, որն է սպիտակը, որը սևը։ Գույները բնականաբար պայմանական են, խոսքը վերաբերում է նրան, որ մենք ունենք մի իրավիճակ Հայաստանում, որի պարագայում ըստ էության ով ինչ լուծում առաջարկում է, գրեթե բոլորը նույնն են։ Մի քայլ այս կողմ, մի քայլ այն կողմ, բայց պատկերը ընդհանուր ուղղությունը նույնն է։ Դամար ես կարծում եմ այդ շրջանակում պետք է լինի, այսինքն այն ուժերը, որոնք կողմ են Հայաստանի ինքնիշխանությանը, այն ուժերը, որոնք կողմ են Հայաստանում արմատական բարեփոխումներ կյանքի կոչելուն, այդ ու նաև իշխանափոխությունը որպես առաջի քայլ, անհրաժեշտ քայլ կյանքի կոչելուն, այդ ուժերի հետ համագործակցություն տեղի կունենա ժառանգության կողմից։ Բայց բազմաթիվ ուժեր կարող են հայտարարել այդ մասին, կարող են ասել այն ամենը, ինչ դուք քիչ առաջ ասացիք։ Շատ ավելի լավ, այսինքն զուտ հայտարարությունները եւ հրապարակված իհարկե որոշակիորեն նաեւ անցյալում իրենց կատարած քայլերին էլ են քնայում, թե իրենք ինչ քայլեր են իրականացրել, ոչ միայն խոսքով, այլև գործով ինչ են ցուցաբերել։ Դրա համար շրջանակը որքան լայն, այնքան լավ, ես կարծում եմ միավորումը իսկապես պետք է լայն լինի, որպեսզի մենք կարողանանք այդ եւ քաղաքական հայտը ներկայացնել եւ ըստ էության քաղաքական պայքար տանելով փորձենք իրավիճակ փոխել։
Այդ թվում նաև հետընտրական զարգացումների շնորհիվ, որովհետև ակնհայտ է, եթե մենք շատ ճիշտ ձևով մեր մարտավարությունը կառուցենք եւ ակնհայտ է նաեւ որ հասարակության մոտ իշխանությունը որևէ աջակցություն չունի, այդ դեպքում իշխանությանը չի մնա այլ բան, քան նորից հերթական անգամ կեղծել ընտրությունները, առանց այդ էլ կեղծիքի գործիքակազմը որոշակիորեն պահպանել է, եւ այդ ժամանակ բնականաբար հետընտրական պրոցեսների անհրաժեշտություն կառաջանա։ Մինչև այդտեղ հասնելը ես ուզում եմ կրկին անդրադառնանք համագործակցության շրջանակներին։ Դուք ասում եք, եթե հայտարարություն անեն եւ հրապարակայնորեն կոնկրետ խնդիրների մասին հայտարարեն։ Չէ, ես այդպեսի բան չասի, ես ասացի այն կուսակցությունների հետ ենք մենք տեսնում կամ անհատների հասարակական գործիչների հետ, ում համար օրակարգում կա այդ խնդիրը։ Հայաստանի Վիկտոր Դալակյանը տարիներ շարունակ նախագահի աշխատակազմում էր, բայց շուրջ 1 ամիս առաջ հայտարարեց, որ վերադառնում է ընդդիմադիր դաշտ։ Նա ստեյության կրկին հայտարարում է իշխանապահության անհրաժեշտության մասին։ Օրինակ նրա հետ դուք պատրաստ եք համագործակցել։ Ճիշտ ասած չեն քննարկել այդ հարցը, որ մի հատ էլ մտածեմ եւ փորձեմ պատասխանել համագործակցենք թե ոչ, բայց ակնհայտ է մի բան, երբ որ Սերժ Սարգսյանը 2013 թվականին ԵՏՄ-ը մտնելու մասին հայտարարություն արեց, առանց խորհրդակցելու որևէ մեկի հետ, Վիկտոր Դալակյանը ուղղակի չբարձրաձայնեց, թե Սերժ Սարգսյանը այդ իշ քայլը կատարում։ Բայց եթե Վիկտոր Դալակյանի կողմից, ինչպես եւ ցանկացած քաղաքական ուժի կողմից առաջարկ լինի մեզ այդ քննարկելու, մենք քննարկումների համար միշտ բաց ենք եղել։ Որևէ քաղաքական միավորի երբևիցե չի կարողացել, որ ժառանգությանը դիմել է քննարկման համար եւ ժառանգությունը հրաժարվել է քննարկումից։ Քննարկումը քաղաքական դաշտի նորմալ ատրիբուտներից մեկն է, բայց մի փոքր դժվար եմ պատկերացնում Վիկտոր Դալակյանի պարագայում, որ ինք ասենք Հայաստան ինքնիշխանության օրակարգով կբարձրաձայնի։ Ոչ միայն ԵՏՄ-ը մտնել ենք տեսել, ունեցել ենք գազի պայմանագրի խնդիրը, ապօրինաբար 300 միլիոն դոլարի պարտք առաջացնելը եւ դրա արդյունքում 20% բաժնի մասը Հայաստանի հայ-ռուս գազարդի ռուսական կողմին տալը, այսինքն խնդիրներ շատ են։ Ես ինչու եմ այս մասով ուզում շատ մանրամասնենք, որովհետեւ իշխանության ներկայացուցիչները մեր եթերում արդեն մի քանի անգամ հայտարարել են, որ չեն հավատում ընդդիմության միավորմանը, քանի որ կան շատ հստակ տարաձայնություններ։ Վիկտոր Դալակյանի դեպքում ձեր նշած գործոններն են, մեկ այլ ուժի հետ գուցե գտնվեն այլ գործոններ, այսինքն ինչպես եք որոշելու, որն է թույլատրելի սահմանը, պարոն Մարտիրոսյան, ըստեյության հենց այստեղ է հիմնական հարցը, որը կբերի իշխանության ընդդիմության միավորմանը կամ ոչ։ Իշխանությունների ասացները որոշակի հիմք ունեն դժբախտաբար այս տարիների ընթացքում, օրինակ 13 թվականին Ռաֆ Հովանիսյանը միայնակ մնաց, չէ՞։ Բայց ժառանգության պահը որևէ մեկը չի կարող ասել, որ ինքը քաղաքական պրոցես է սկսել իշխանության դեմ եւ ժառանգությունը աջակցություն չի հայտնել։ Դա համար որոշակի հիմք լինելով, այնուամենայնիվ այդ առումով պետք է հիասթափեսնեմ իշխանություններին, որ կան քաղաքական ուժեր ընդդիմադիր դաշտում գտնվող, որոնք բավականին մոտ պատկերացումներ ունեն։ Իհարկե առանձին հարցերի հետ կապված կարող է տարբեր մոտեցումներ լինել, բայց մենք հիմա ունենք մի իրավիճակ, եթե անհրաժեշտ է արմատապես փոփոխություններ իրականացնել, տեսեք, հիմա ակնհայտ է, որ Սերժ Սարգսյանը հանրապետականի ղեկավար լինելով ինքը քայլեր է կատարում, որի արդյունքում մեր ինքնիշխանությունը անընդհատ նվազում է, մեր սոցիալ-տնտեսական իրավիճակը անընդհատ վատանում է, արտագաղթի ծավալները պահպանվում են, Հայաստանում արդարադատությունը որպես ինստիտուտ չի կայանում։ Եվ այդ ամբողջ բացասական բեռը, այդ թվում նաև ապրիլյան պատերազմ ունեցանք, ես կարծում եմ բացասական գնահատականով, իշխանությունները այս տարիների ընթացքում շատ վատ էին աշխատել, արդյունքում այս վարվող քաղաքականությունը չի փոխվելու։ Հիմա ցանկացած դեպքում, եթե մենք կարողանում ենք միասնական ջանքերով իշխանությանը հեռացնել, ապա այս դեպքում արդեն վարվող քաղաքականությունը այս կամ այն ուղղությամբ գոնե փոփոխելու հնարավորություն կլինի։ Խոսքը սրա մասին է, այսինքն մենք միավորում ենք ջանքերը, որպեսզի փոփոխություններ իրականացնենք, այսինքն այն բազիսային փոփոխությունները, որ անհրաժեշտ է երկրում ներքին հատկապես քաղաքականությունը։ Դա իշխանապահություն է ըստեյության։ Ոչ միայն իշխանապահություն։ Իշխանապահությունը դա մաթեմատիկական լեզվով ասած անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայմանն է։ Դրանից հետո ակնհայտ է, որ մի քանի ֆունդամենտալ խնդիրների առաջև են կանելու եւ
կառավարման համար կարգի փոփոխության խնդիր եւ նոր սահմանադրության ընդունման անհրաժեշտություն եւ անկախ դատարանների գործնեության ապահովում, այսինքն քայլեր կան, որոնք այսպես թե այնպես խիստ անհրաժեշտ են ցանկացած պարագայում, այսպես ասեմ, պետք է անկախ որ մի քաղաքական ուժը կլինի իշխանության փոփոխությունների համար նախատեսված կամ կոալիցիան կլինի, իրենք այդ անհրաժեշտ առաջի քայլերը պետք է անեն, խոսքը դրա մասին է։ Բնականաբար այդ ֆունդամենտալ աշխատանքը կատարելուց հետո արդեն գալու է այն որոշակի տարբերությունները, տարբեր ընդդիմադիր կուսակցությունների միջև։ Դա համար մենք այս պարագայում կարծում եմ խնդիր ունենք նախ գլխավոր խնդիրները լուծել, հետո ասնենք ոչ պակաս կարևոր, բայց երկրորդ խնդիրներին, երկրորդ շրջանակին։ Ժառանգությունում կարծես նախկինում ամենայն դեպս կարծիքների որոշակի տարբերություններ կային, այնինչ մենք լսում էինք հրապարակային, մասնավորապես Զարուհի Փոստանջանը հայտարարություններ արել, որ օրինակ Հայազգային կոնգրեսի հետ համագործակցելու շրջանակ չի պատկերացնում, հաշվի առնելով հուլիսին նրանց դիրքորոշումը սասնածրերի հետ կապված, որոնք ըստ էության ըստ Փոստանջանի համընկնում էին իշխանության դիրքորոշման հետ։ Արդյոք այժմ կա ժառանգությունում միասնական կարծիք եւ արդյոք միասնական որոշում կա, որը հետագայում առանձին անհատներ այլ կերպ չեն մեկնաբանելու։ Ժառանգություն կուսակցությունում միշտ են եղել տարբեր կարծիքներ եւ դա շատ լավ է։ Մենք ոչ կոմունիստական կուսակցություն ենք, ոչ էլ հանրապետական կուսակցություն, որ Կենտկոմի առաջի քարտուղարը մի բան ասի եւ մենք մնացածս բոլորը ձեռ բարձրացնենք, կամ Սերժ Սարգսյանը մի բան ասի եւ մնացածը հալածյուղի տեղ դա ընդունեն։ Ժառանգությունում ամեն մի կուսակցական, վարչության անդամ, խորհրդի անդամ ունի իր կարծիքը ազատ արտահայտելու բոլոր հնարավորությունները եւ որովե մեկը երբևիցե որովե մեկին ժառանգությունում չի ասել, թե դու ինչ ես այդ կարծիքին, եւ դա շատ լավ է եւ դա մեզ ուժեղացնում է։ Տարբեր կարծիքներ են եղել, որ մի խորհրդի անդամը ինչ կարծիք է եղել, բնականաբար ես չեմ բարձրացնի, որովհետև ինչպես վարչությունում, խորհրդում եւս որոշումը ընդունում է մեծամասնության կողմից, դրա համար ով ինչ կարծիք ունի, շատ լավ է այդ բազմակարծությունը, բայց խոշոր հաշվով վերցրած ակնհայտ է, որ մենք պայքարի փուլում ենք, սա ոչ միայն ընտրություններ է, ստեղության նաեւ պայքար է։ Եվ այդ պայքարի համար մենք մեր բոլոր կարողությունները ներդնելու ենք։ Ցանկալի է, որ միասնական լինեն, համատեղվեն կարողությունները, չլինելու պարագայում միանշանակ մենք միայնակ մասնակցենք։ Շատ կարևոր եմ համարում նաև հատկապես այն առումով, որ տեսեք, կարծեք թե մի որոշ ժամանակ մենք տեղեկատվական ազատության մեջ ենք, բայց վերջի ժամանակահատվածը, հատկապես վերջի մի քանի ամիսը ժառանգությունը, այսպես ասեմ, տեղեկատվական շրջափակման մեջ է։ Եվ ակնհայտ է, որ ինչպես ժառանգությունը, այնպես էլ այսպես ասեմ, իրավիճակին փոփոխելու կողմ ուժերը, նույնիսկ նրանցից ոմանք, եթե նախկինում ազատ էին, եթե մուտք գործելու առումով, հիմա իրենք ևս փակված են։ Համար այդ տեղեկատվական պատնեշը եւս ճեղքելու համար այդ միավորումները անհրաժեշտ են։ Այսօր արդեն ներողություն հրապարակում կա մամուլում, որ պայմանավորվածություն կա որոշակի ուժերի միջև, ընդդիմադիր նաեւ նշվում է ժառանգությունը, որ արդեն իսկ կա որոշում եւ պայմանավորվածություն։ Արդյոք սա իրականության համապատասխանում է։ Ոչ։ Այս բանը նորից եմ կրկնում, բանակցություններ դեռ խոշոր հաշվով չկան, քննարկումների փուլ է այս պահին։ Եթե դրանից հետո արդեն կտեսնենք, որ այդ քննարկումների արդյունքը, որ համատեղ անցնելու ճանապարհ, անցնելու հնարավորություն կա, արդեն այդ դեպքում նոր կսկսեմ բանակցությունները, որի ժամանակ արդեն տարբեր քաղաքական ուժեր ըստ էության պետք է ցույց տան, թե ինչ են փորձելու ներդնեն այդ պայքարի մեջ, ինչպես պետք է ներկայանան հանրությանը, ինչ ցուցակով, դրա համար այդ տեղեկությունները ես այս պահին հերքում եմ միանշանակ։ Պարոն Մարտիրոսյան, եթե լինի իրավիճակ, երբ ընդդիմության միավորում լինի, բայց կոնկրետ ուժի, այսպես ասած, շուրջը, օրինակ Գագիկ Սարգսյանը առաջարկի միավորվել իր շուրջը, առանց որևէ անուն տալու, ի սկզբանե ասում եմ, որ նմանատիպ իրավիճակ չի կարող լինի։ Այսինքն միայն հավասար համագործակցություն եք պատկերացնում։ Հավասար համագործակցություն այն առումով, որ բոլոր քաղաքական միավորումները պետք է միասնական մեկ ճակատ կազմեն եւ ոչ թե ինչ-որ մեկի առանցքի շուրջ։
Առանցքի մասին եթե խոսելուց լինենք, ես ինքս օրինակը բարձրաձայնեմ, կասեմ Ռաֆի Հովանիսյանը 13 թվականին նախագահական ընտրություններում հաղթած թեկնածու է, որովե մեկը խոշոր հաշվով չաջակցեց իրեն, բայց ինքը միայնակ այդ հաղթանակը ունեցավ, բայց մենք ոչ մեկ անգամ ենք մեր անձնակենտրոնությունից կուսակցական եսից դուրս եղել, ժառանգությանը դա բնորոշել լավ է թե վատ ուրիշ հարց է, բայց ակնհայտ է, որ երկրի առջև ծառացած խնդիրների լուծման համար մենք ստիպված մեր կուսակցական եսը, մեր անձնական եսը մի փոքր կողք ենք դնում եւ ժառանգությունը, քանի որ այդ փորձը շատ ունի կողք դնելու, այս անգամ եւս ասում եմ ոչ թե Ռաֆի Հովանիսյանի առանցքի շուրջ միավորվենք կամ ժառանգության առանցքի շուրջ միավորվենք, այլ բոլորս իրար հետ միավորվենք։ Ես կարծում եմ այդ բանաձևն է, որ գործընկերություն է առաջացնում քաղաքական դաշտում եւ միասնական պայքարի խթան է առաջացնում։ Միասնական հավասար համագործակցությունը ենթադրում է նաեւ հավասար ռեսուրսների ներդրում, պարոն Արտիրոսյան, չէ՞։ Ոչ միայն հավասար ռեսուրսը, ներողություն, ուժերը տարբեր հնարավորություններով։ Դա Երևանի Գյումրիում եւ Վանաձորում ենք տեսանք, որ մասնավորապես Բարգավաճ Հայաստան ու հայկական վերածնունդ ազատության կարողացան միայն լուրջ այսպես ընդդիմություն դառնալ իշխանություններին, ի տարբերություն միայն բացառությունը թերևս Վանաձորն էր, որտեղ կար լուսավոր Հայաստանը, բայց ընդհանուր առմամբ մենք միայն տեսնում ենք այս երկու ուժի որոշակի ռեսուրսներ, որոնք հակադրվում են իշխանությանը։ Սա արդյոք չի ենթադրում, որ հնարավոր համագործակցության դեպքում նրանք դերակատարումն էլ ավելի մեծ պետք է լինի։ Ուրեմն նախ դուրս գանք թիմ ընտրությունների տրամաբանությունից, որը ապա քաղաքական ընտրություններ են, եւ դա նաեւ ապացուցեց մասնակցության աշճանով, ըստ էության ընդդիմադիր էլեկտորատի ճնշող մեծամասնությունը դուրս չեկավ քվեարկության։ Երկրորդ ընդդիմությունը միավորված չէր, իրար էր ըստ էության հարվածում, որը եւս ազդեց, եւ ակնհայտ է, որ այդ ամենը մեծ դեր խաղաց ընտրությունների, թիմ ընտրությունների ելքի առումով։ Գյումրիում գալան որոշակի հաջողություններ արձանագրեց, դա էլ նշենք, բայց ձեր ասածի հետ համաձայն լինելով մենք մի ճշգրտում պետք է անենք, ճշտում։ Ռեսուրսները տարբեր են, ռեսուրսները միայն նյութական չեն, ռեսուրսները նաև քաղաքական են, հասարակական են, այսինքն կարող է տվյալ կուսակցություն ասենք շատ հարուստ չլինի ֆինանսապես, բայց տվյալ կուսակցությունը շատ մեծ հասարակական ընկալում ունենա, ինքը շատ ներկայանալի անդամներ ունենա իր կուսակցության կողմից, ովքեր հասարակության մեծ աջակցություն են վայելում։ Դրա համար նորից վերադառնալով մեր խոսակցության սկզբնական կետերից մեկին, նորից եմ ուզում կրկնեմ, որ մենք պետք է ընտրությունը ոչ թե վերածենք, այսպես ասեմ, թաղային մակարդակի իջեցած, ինչպես օրենքն է պարտադրում որոշակի օրեն, իշխանությունը գնացել է դրան, այլ իսկապես համապետական ընտրությունները դարձնեն համապետական քաղաքական գործընթաց, այսինքն քաղաքական գործընթաց դարձնելով բնականաբար մենք իջեցնում ենք այդ ֆինանսական ազդեցության կարևորությունը, իսկապես ընտրությունը ոչ թե ֆինանսների կռիվ պետք է լինի, այլ առաջի հերթին նաև մարդկանց սկզբունքների եւ ծրագրերի, եւ վերջապես նաեւ պետք է լինի այնպիսի մարդկանց թիմ, որը պատրաստ է կեղծիքների պարագայում հետընտրական պրոցեսի ընթանալ։ Պարոն Արտիրոսյան, հաշվի առնելով ներկա պայմանները քաղաքական դաշտում եւ իշխանության որոշակի քայլեր ընտրություններից առաջ, մասնավորապես կարմիր գծերի, այդ տեսախցիկների վերաբերյալ որոշակի գործողություններ, բլոգերներին հանդիպան հրավիրել, նաեւ դա, նաեւ կան որոշակի այլ քայլեր, որը կարծես թե հանրությանը ավելի հաճելի է այս պայմաններում, եւ նոր վարչապետի գալով կարծես հանրության մեջ որոշակի հույս է արտնացել։ Արդյոք այս պայմանները հաշվի առնելով դուք ակնկալում եք ընդդիմության թեկուզ միավորման դեպքում հնարավորություն լուրջ բևեր ստեղծել իշխանության դեմ։ Քանի որ երբևիցե չեմ թերագնահատել մեր քաղաքացիների խելացության վրա, հիմա եւս չեմ կարող թերագնահատել, եւ ուղղակի մեր քաղաքացիները շատ հանգիստ գիտեմ, որ դա այսպես ասեմ նախընտրական շոուի ծրագրի մեջ է մտնում այս ամենը։ Տեսեք, խոսում են, որ
ՊԿ-ը երեք հայտարարություն տարածեց, չէ՞, որ ինչ որ ներկրողի, բանան ներկրողի, ինչ որ անձիկ, անհայտ անձիկ խանգարել են։ Փորձել են խոչընդոտել, նրանք էլ օգնել են։ Ինչ գիտեն, որ անհայտ, ինչ որ անձիկ խոչընդոտել են ու այդ անձիկ հանկարծ դարձել են անհայտ անձինք։ Եթե իրենք գտել են խոչընդոտի արկայությունը, ուրեմն նաև ֆիքսված է, թե որ անձիկ են դրանք, ում է պատկանում այդ շրջանակը։ Կամ վարչապետը բլոգերներին կանչում է, որ ի՞նչ անի, Սերժ Սարգսյանի ասած։ 160 միլիոն դրամ, 162 միլիոն էր, չէ՞, եթե չեմ սխալվում, դրամ տալիս են, որպիսի կառավարության գործնական պիարը անեմ Facebook-ում, չգիտեմ, տեղեկատվական դաշտում, իբրև թե կապ են պահում հասարակության հետ, այդպես էր, չէ՞, ներկասում Դավիթ Հարությունյանը։ Կարծես հերքվել է արդեն այդ տեղը։ Չէ, Դավիթ Հարությունյանը չհերքեց, հակառակը ինքը հաստատելով ասաց, թե դա ինչի համար է նախատեսված։ Փաստորեն իշխանությունը տեղեկություն չի կարողանում հավաքել այդ իր հսկայական ապարատից, մի հատ էլ բլոգերներ է պահում, ստատուս գրողներ է պահում իր համար, կամ ասենք իշխանությունը եկած մարդը, այսինքն հասարակական տրամադրությունը չգիտի, նոր ուզում է իմանա հասարակական տրամադրությունը ինչպիսին է, կամ ինչ խնդիրներ կան երկրում, դրա համար օթից վարչապետ չեն բերում նշանակում երկրում, դրա համար ամբողջ աշխարհում բոլոր պաշտոնատար անձիկ, առաջի շրջանակի նախագահ է, վարչապետ է, ազգային ժողովի նախագահ է, նախարարներ են, դրանք բոլորը քաղաքական կյանք անցած մարդիկ են, որոնք ամենօրյա շփում ունեն քաղաքացիների հետ, գիտեն երկրում ինչ է կատարվում։ Կանք հարցնեմ ամեն դեպքում։ Հարցին եմ ես հենց գալի։ Այսինքն այդ ամեն ինչը մեր քաղաքացին չի տեսնում, որ դա շոուների մակարդակի ինչ-որ խնդիր է։ Այսինքն ՊԿ-ը օպերատիվ հետախուզություն իրականացնելու իրավունք ունենալով գործընկերային հարաբերություններ ոստիկանության կազմակերպված ցանցավորության հետ, այդ վարչության հետ կարող է գրություններով շատ հանգիստ փոխանակվեն, ինչ է պետ, ազգային անվտանգության ծառայության հետ, ու ինքը հանկարծ չի իմանում, թե ովքեր էին խոչընդոտողները։ Այսինքն այդ մարդը, որ բերում է բանանը, ինքը ասես մի անգամից ՊԿ-ը մեկ էլ օդի մեջ նայեց այդ երկինք, մեկ էլ ասաց, հոպ, այս մարդուն խոչընդոտում են։ Չի լինում այդպիսի բան։ Այդպիսի հենց շոուների շնորհիվ է, որ մեր քաղաքացին չի հավատում դրան։ Եվ վերջապես ի՞նչ է նշանակում, որ չգիտեմ, այն քայլերը, որոնք արվել են, դրանք տարիներ շարունակ ասել ենք, ինչ պետք է արվի, բայց շատ դեպքերում լրիվ հակառակ ուղղությամբ են արվել։ Ասենք ազգ բանակի մասին երկար ժամանակ տարբեր ձևերով մարդիկ խոսում են։ Վերջը դարձավ 1000 դրամի, 1000 ներողություն իսկապես փող հավաքելու ինչ-որ անպատիվ մի գործառույթ։ Ազգ բանակը դա պետական կառուցվածք է, ոչ թե բանակի ինչ-որ ժամանակ հետո սպասվող վիրավորների կամ զոհերի փոխհատուցում իրենց առողջության, այլ դա պետական կառուցվածք է, որի ժամանակ սոցիալական արդարություն, արդարության գաղափարի վրա փող օգնության, համերաշխության, փող վստահության գաղափարի շուրջ քաղաքացիները տվյալ երկրի հավաքվում են, առավել ևս, որ մենք ազգ պետություն ենք ըստ էության, որտեղ 98.5%-ը բնակչության հայեր են։ Այսինքն փչացնում են, ես մի դեպքում էլ փչացին լավ գաղափարը, ինչպես պարլամենտական կառավարում համակարգը փչացրեցին, սարքեցին միակուսակցական, ինչպես համամասնականը փչացրեցին, սարքեցին խայտարակ ռեյտինգային, եւ մնացած 30%-ից ավելի։ Իսկ հարցը վստահեք, որ տեսնում ես սա եւ անդիմությանը կրկին աջակցել է։ Իհարկե, կամ որ ասում են, ինչեվ մեզ ինչ եղել է, մենք դա չենք տեսնում, դա մեզ հետաքրքիր, ինչպես հետաքրքիր չէ։ Այսինքն յուրաքանչյուր մարդ կարող է հանցագործություն կատարել, հետո ասել, գիտեք, ես այլևս չեմ կատարելու, բայց այդ հանցագործության հետևանքները որևէ ձև չի վերացվում։ Չի լինում աշխարհում այդպես։ Պարոն Մարտիրոսյան, վերջում ուզում եմ գանք ընտրական բում պրոցեսին, որը ըստ էության նոր ընտրական օրենսգրքով է իրականացվելու։ Այսօր Գերմանիայի Հանրապետության դեսպանը Հայաստանում հայտարարեց, որ իրենք ֆինանսական օժանդակություն տրամադրել են, եւ հայտնի է, որ Եվրամիությունը մեծ աջակցություն է ցուցաբերել ընտրական օրենսգրքի փոփոխություններին, եւ նախատեսվում է, որ տեսախցիկների տեղադրում եւ նոր միջոցներ են կիրառվելու։ Ըստ ձեզ սրանք նպաստելու են, որպեսզի լինեն ավելի արդար եւ թափանցիկ ընտրություններ։ Խոշոր հաշվով իհարկե չեմ կարծում, բայց որոշակի տեխնիկական թերություններ կարող են շտկել, որոշակիորեն վերահսկելությունը տեղամասերում կարծում եմ կմեծանա, հույս ունեմ, որ այս պարագայում այդ ծեծու ջարդա հաբեկումները տեղի չեն ունենա տեղամասերում, բայց խոշոր հաշվով միայն դա չէ։
administrativ ռեսուրսի խնդիր կա, ID քարտերի խնդիրը գոյություն ունի, այնպես էլ մենք չկարողացանք մեկ քաղաքացի, մեկ ընտրող այդ սխեման ապահովել, որի իրականացման համար երկու տարբերակ էինք առաջարկում, մեկը մատներով գրանցումը, մեկ կենտրոնական բազայի հետ կապով, և երկրորդը, եթե դա չլինի, գոնե մատների թանաքոտում։ Երկուսն էլ չկա, և դա ևս խնդիր է, որ առաջացնելու է, և նաև քանի որ այդ ահաբեկման հոդվածը կա, որ կեղծ տեղեկությունները չգիտեմ ինչև այլ եւ այլ, ակնհայտ է, որ ապացուցողական բազան պետության վրա է, մարդ ընդամենը տեղեկություն կարող է հայտնել, հաստատվեց, հաստատվեց, չէ, չէ, բայց դրա համար միջին ծանրության… Այսինքն կան վտանգներ, որոնք ձեզ խոչընդոտելու են ընտրությունը։ Իշխանությունները բնականաբար ոսկեզոծ սկուտեղի վրա չէր բերելու իշխանությունը հանձնարանդիմությանը կամ այս դեպքում հասարակությանը, որտեղ հասարակությունը քաղաքացին ինքը չի կարողանում իր իշխանությունը ձևավորել նաև։ Ոչ միայն այն չէ, որ կուսակցություններից կամ լիդերներից գողանում են, այսպես ասեմ, կեղծարարության միջով իրենց իշխանություն լինելը, իրենց պարտականությունները, այլ նաև քաղաքացուց առաջերթին գողանում են իշխանություն ձևավորելու իրավունքը։ Դրա համար ակնհայտ է, որ բազմաթիվ խութեր թողել են ընտրական օրենսգրքում, նաև պրակտիկ կյանքում դա անընդհատ անմեն վարկյանի ենք տեսնում, բայց համատեղ ջանքերով նորից եմ կրկնում, ընդդիմության, հասարակության, մենք պետք է փորձենք այս իրավիճակից դուրս գալ։ Եթե չհաջողվի դա պարոն Մարտիրոսյան, եւ իշխանափոխություն տեղի չունենա, եւ թե կուս ընդդիմության դաշինք ձևավորելուց հետո էլ իշխանությունը կրկին հաղթի եւ մեծամասնություն կազմի մեծամասնությունը։ Հնարավոր այսպես ենթադրենք բացարձակ մեծամասնության մասին է խոսքը։ Արդյոք դուք մտնելու եք խորհրդարան մի քանի մանդատներով եւ շարունակելու աշխատել ինչպես մեր աշխատանքը։ Դուք արդեն մի հարց տվեք, որը մի քանի եթեներ է ենթադրում, եթե մենք միավորվենք, եթե այդ միավորումը լավ պայքար լինի, այդ եթեի արդյունքում իշխանությունները գնան շատ լայնատարած կեղծիքների։ Ես դա չասացի։ Ուրիշ տարբերակ չկա։ Ուրիշ տարբերակ չկա, բայց եթե իշխանությունը բացարձակ մեծամասնություն ունենա, ցավեմ, բայց Հայաստանում քաղաքական եւ կյանքը եւ սովորական առօրյա մեր կյանքը ոչ միայն որևէ փոփոխություն չի ենթարկի դեպի լավը, այլ փոփոխության կգնա դեպի վատը։ Ու վերջում խնդրում եմ ասեք, արդյոք ինչ ժամկետներ եք տեսնում եւ ընդդիմության հնարավոր այդ միավորման շուրջ բանակցությունների համար, երբ հայտնի կդառնա։ Քանի որ պրակտիկ փորձս այդ առումով բավականին մեծ է, մինչեւ վերջի օրը կարող են լինել հաստատումներ կամ ժխտումներ։ Իսկ մինչև ընտրությունների օրը պետք է սպասել։ Ոչ թե ընտրությունների օրը, այլ հայտերի ներկայացման օրը, որովհետև 2007 թվականին ժառանգությունը վերջի պահին մենակ մնաց սեղանի շուրջ և ստիպված միայնակ մասնակցեց, մինչև վերջի օրը։ Դրա համար ես կարծում եմ, այս անգամ մենք շատ ավելի շուտ կգանք համաձայնության, որպեսզի նաև մեր քաղաքացիներին կարողանանք ինչ-որ արդյունքներ կայացնել և համատեղ աշխատանքի մեծ դաշտ կա բնականաբար, բայց եթե չէ, ժառանգությունը արդեն միայնակ մասնակցի։ Հույս ունեմ, որ վերջորդան չի մնա այս անգամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր ցուցակիցը ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանն էր։